Այս տարի ձմեռը ավելի վաղ եկավ, նոյեմբերի կեսերին արդեն երկու անգամ քաղաքում տեղումներ գրանցվեցին ձյան տեսքով։ Մի հեռուստաընկերությունը փորձեց քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնից պարզել, թե որքանով է բաժինը պատրաստ ձմռան գալստին և ինչքանով են այսօր զինված աղավազային պաշարներով։ Ձմեռային պաշտպանության համար պայստավորած 25 տոննա աղ։ Ձմեռային պաշտպանության համար 2014 թվականին բյուջեից հատկացվել է 5 միլիոն դրամ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի գլխավոր մասնագետ Միշա Ազարյանը նշեց, որ դեռևս այս տարի մրցույթ չի կայացել, իսկ 25 տոննա աղի պաշարները նախորդ տարվանից մնացածն է։ 25 թվականի ձմեռային պաշտպանության աշխատանքների համար դեռևս մրցույթ չի կայացել, չեն մասնակցել ոչ մի կազմակերպություն։ Մինչև հունվարի 1-ը իսկ մինչև հունվարի 1-ը մենք ունենք բավականին արդեն պաշար ձմեռային պաշտպանության համար։ 2014 թվականի ձմեռային պաշտպանության աշխատանքները իրականացվել է Վանաձորի Սանմակրում բաց բաժնետիական ընկերության կողմից, իսկ 2015 թվականի համար մրցույթ կկայանա հաջորդ տարվա սկզբին։ Քաղաքում աղատրման աշխատանքներ իրականացնելու համար բաժինը համալրված է համապատասխան տեխնիկայով։ Համապատասխան սարքավորում տեխնիկա ունենք, մինչև հիմա այդ տեխնիկայի միջոցով են աղատրում կատարել։ Միշա Ազարյանը նշեց, որ ձյան տեղումների ժամանակ առաջնային մաքրում են քաղաքի այն հատվածները, որոնք դժվար անցանելի են և վտանգավոր երթևեկության համար։ Կասի բոլոր մասերը մեր անհրաժեշտ աղատրում կատարելու, հիմնականում ասենք Աղայան փողոցի վրա, որտեղ այնտեղ ասենք տրանսպորտային միջոցների դժվար անցանելիություն, Տիգրանցի փողոցային, Երևանյան խաչողը, Զորավանդանիկի փողոցը, Նարեկացի, տարբերություն չկա, ընդհանուր քաղաքի մասշտաբով կատարում համաչափ աղատրում։ Վթարներից խուսափելու համար բաժինը փորձում է ժամանակին իրականացնել համապատասխան աղատրման և մշակման աշխատանքներ։ Իսկ ինչ վերաբերում է մայթերին, բաժնի գլխավոր մասնագետը նշեց, որ մայթերը ևս կմաքրվեն հարկ եղած դեպքում։ Թեպետ այս տարի արդեն երկու անգամ ձյուն է եկել, բայց այնուամենայնիվ եղանակը բարենպաստ էր։ Փողոցների և մայթերի ձյունը շատ արագ տեղի տվեց արևի ջերմության ներքո։ Այսօր շրջել են բոլոր փողոցներում, նորմալ վիճակում, սառցապատ մաս գրեթե չկա, տրանսպորտային միջոցներն աշխատում են նորմալ վիճակում։ Միշա Ազարյանը նշեց նաև, որ ձմեռային պաշտպանության աշխատանքները էլ ավելի որակյալ իրականացնելու նպատակով համագործակցում են նաև Վանաձորի օթերևութաբանական կայանի հետ։ Օթերևութաբանական ընկերությունների հետ մենք տեղեկություն ենք ստանում, նա մանավանդ հիմա բոլոր ասենք տվյալները համապատասխանում են իրականությանը, ու մենք նախորդ գիտենք ինչքան է պետք և համապատասխան քանակությամբ պայստավորում ենք անգամ ավելին։ Մարինա Անդրեասյան, Վահագն Վարդանյան, Միք հեռուստաընկերություն։